Բայց ես կրկին ուրբաթիրիկուն է եւ քաղաքական վերջին իրադարձություններն ամփոփում ենք Սահմանադրական Իրավունքներություն Կուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյանի հետ ճակատում պարոն Բաբուխանյան այս հնարավորության համար։ Պարոն Բաբուխանյան, թերևս պիտի սկսենք ժողովրդին հուզող ամենակարևոր հարցից, հա, կորոնավիրուսից։ Այսօր Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում հայտարարեց, որ 425 ծանր եւ 100 ծայրահեղ ծանր մարդիկ կան, եւ ըստ էության արտակարգ դրությունը շարունակվելու է եւս 1 ամսով։ Ինչ կասեք այս մասին։ Ակնհայտ է, որ նախ եւ առաջ այս կորոնավիրուսային հայտարարության համար եւ աշխարհի մասշտաբով եւ երկրում իրավիճակի առումով իհարկե պատասխանատու են միայն ու միայն Փաշինյանը անձամբ իր հայտարարակ առողջապահության նախարարը եւ ամբողջ իշխանությունը։ Ակնհայտ է, որ այս իշխանությունը առնվազն ոչ կոմպետենտ է, առնվազն, որովհետեւ մենք հիշում ենք, թե այն ժամանակ, երբ որ ամբողջ աշխարհը նախապատրաստվում էր կորոնավիրուսի դեմ պայքարի, այս իշխանությունը զբաղված էր հանրաքվեի վերաբերյալ, թռչկոտելով, միտինգներ կազմակերպելով, մետրոյում ինչ-որ բաներ բաժանելով եւ այլ։ Այսօր էլ որևէ գործողություն, որևէ որ նպատակահուված կլինի կորոնավիրուսի դեմ պայքարի, չկա։ Չկան, ուրիշ երկրներում կառուցվում են նոր հիվանդանոցներ, բանակի միջոցով կառուցվում են հոսպիտալներ։ Մինիմալ բանն եմ ասում, ընդհանրապես ախտորոշում չի կատարվում որևէ փողոցում, կանգառներում, մուտքերում, խանութներում, չի կազմակերպվում անգամ ախտորոշում։ Տրանսպորտի վիճակը խայտառակ վիճակ է, այսպիսի տրանսպորտով չեղաստեղը կորոնավիրուս կառաջանա, երբ որ մարդիկ խցկվում են, չկան նորմալ ավտոբուսներ, որտեղ հնարավոր կլներ պահպանել նորմալ դիստանցիա եւ այլ եւ այլ։ Այսինքն կորոնավիրուսի խնդիրը դարձել է այս իշխանությունների խայտառակ անգործության, իսկ որոշ դեպքերում նաեւ կասկածներ կան, որ միտումնավոր գործողություններ են կատարվում, որովհետեւ այն նախարարը, որը այսօր զբաղեցնում է առողջապահության նախարարի պաշտոնը, նա Հայաստանում ինչով էր զբաղված, նա զբաղված էր այդ խայտառակ հակապետական հակազգային գարդասիլ ծրագրով, որը միջազգային մաֆիայի ծրագիրն է, եւ միջազգային մաֆիայի միջոցով տարբեր երկրներում ստացել էին խայտառակ իրավիճակներ, մահեր եւ այլ եւ այլ։ Արսեն Թորոսյանը արդեն ներողություն է խնդրել, ընդունելով, որ իր ակարում եղել են բաց թողումներ։ Արսեն Թորոսյանը պետք է ոչ միայն ներողությունը խնդրի, բայց այդ ներողությունը պետք է խնդրի բանտախուցից, որովհետև նախարար, որը որ սկզբից միտումնավոր կազմակերպել է անգործությունը իր համակարգի, ոչնչացրել են լավագույն կադրերին, նա եկավ եւ սկսեց հերացնել աշխատանքից առողջապահության համակարգի ղեկավարներին, որոնք տասնյակ տարիների կազմակերպչական եւ պրոֆեսիոնալ փորձ ունեին, դրանց տեղը բերեց իր բարեկամ ծանոթ, չգիտեմ ում, անփորձ, սկսեց փակել հիմնարկները, բուժ հիմնարկները, սկսեց ոչնչացնել բուժ կառույցները, սպիտի հիվանդանոցը, ծննդատներ եւ այլ եւ այլ, դա ամեն ինչ է, եւ հետո խայտառակություն է։ Պարզվեց, որ Հայաստանում այսքան ծանր վիճակի պարագայում, երբ որ մարդիկ չեն կարողանում ստանալ նույնիսկ թեստավորում, այլ չեմ ասում բուժ օգնություն, պարզվեց, որ բազմաթիվ կլինիկաներում, որոնք իրացանոտ բարեկամների կլինիկաները չէին, կլինիկաներում կային մեծ հնարավորություններ եւ մասնավոր եւ ուրեմն համալսարանական եւ այլ, կային մեծ հնարավորություններ բուժումը կազմակերպելու, այսինքն այստեղ կոռուպցիա է, կոռուպցիա է այդ դեպքում։ Ի դեպ կոռուպցիայի մասին, պարոն Բաբուխանյան, վերջերս աղմկոտ բացահայտումներ եղան, հա, մաքսանենգություն, չգիտեմ, բրիլիանտ եւ այլն եւ այլն, ինչ կասեք այս մասին եւ որքանով էր ձեզ համար այս ամենը անակնկալ։ Հայաստանի վարկը միջազգային առումով այնքան է նսեմացված, որ այն, որ խոսում էին հպարտ քաղաքականություն, արտաքին քաղաքականություն, չգիտեմ, հպարտ, այդ հպարտը այսինքն ռուսների դեմ էր, հա, միայն հպարտությունը իրենց բռնել։ Այսօր հասել են նրան, որ Վրաստանն է արդեն ասում, բերեք օգնենք այս խեղճ պետությանը, խեղճ ժողովրդին։ Գիտեք ինչ, կոռուպցիան եւ պետական միջոցների վատնումը, դա արդեն փաստ է։ Նայեք, այս կենտրոնական դրական հանձնաժողովի փաստաթուղթ է, որ իմ ձեռքի տակ է հայտնվել։ Այդ անիմաստ, այդ հիմար հանրաքվեի վրա արդեն իսկ ծախսվել է պետական բյուջեից 125.5
միլիոն դրամից ավելին։ Դուք հասկանում եք։ Այսինքն չեղարկվեց եւ չի կարողանալու։ Այսինքն անձամբ Նիկոլի իր կառավարության մեղքով հսկայական գումարներ վատնվեցին։ Ոչ միայն վատնվեց ժամանակ, որտեղ պետք էր նախապատրաստել կորոնավիրուսի դեմ պայքարի ստրուկտուրաների հետ կապված, այլ վատնվեցին հսկայական գումարներ։ Այս գումարներով կարելի էր հիվանդանոց կառուցել։ Այս գումարներով կարելի էր բերել համապատասխան ապարատուրա հիվանդներին օգնելու համար։ Ժամանակին տեստեր բերել երկիր։ Առողջապահության համակարգը քայքայված է։ Մարդիկ դիմում են, չեն կարողանում ստանալ բուժօգնություն, չեն կարողանում ստանալ թեստավորում։ Ասում են գնացեք տներում բուժվեք։ Ո՞վ է մեղավոր։ Պարոն Բաբուխանյան, եթե 2 տարի առաջ շատ քչերն էին, հա, այս խնդիրների մասին բարձրաձայնում, այսօր փրկիչների պակաս կարծես թե չկա քաղաքական դաշտում։ Բոլորը մեղադրում են իշխանությանը, բոլորն ասում են, որ հենց իրենք կարող են փրկել։ Ինչ կասեք այս կոնսոլիդացիաների, կոնսուլտացիաների մասին քաղաքական ուժերի։ Օրինակ Արթուր Վանեցյանն առաջարկում է ինչ որ ժամանակավոր հակաճգնաժամային կառավարություն ստեղծել, Միքայել Մինասյանն առաջարկում է յուղայլականային հենց իրենց թիմից գտնել որևէ մեկին, որը կկարողանար փոխարինել վարչապետին։ Հետաքրքիր սրա վերաբերյալ ձեր կարծիքը։ Ինչ վերաբերում է այս իշխանության, այս խունտային, որը որ զավթել է իշխանությունը հակասահմանադրական ճանապարհով, այն իհարկե պետք է հեռանա։ Այստեղ երկու կարծիք չկա եւ մեկ րոպե շուտ հեռանալը մեր ժողովրդի, մեր երկրի համար նշանակություն ունի, որովհետեւ սրանք տանում են ոչնչացման երկիրը, պետականությունը։ Ինչ վերաբերում է այն առաջարկներին, որ այդ նույն խունտայից մեկ ուրիշը գա, գիտեք ինչ, այս խունտան պետք է հեռանա 100%-ով։ Բոլոր այն մարդիկ, ովքեր այսօր այդ քաղաքական կուրսի այս հայտարարության կրողներն են, նրանք բոլորը պետք է հեռանան, որովհետև կարևոր չէ Պողոսն է, թե Պետրոսն է, թե Նիկոլն է, նրանք բոլորն են այդ վնասակար կուրսի գաղափարախոսության կրողները, հակազգային գաղափարախոսության կրողները, նրանք բոլորն են անփորձ եւ անպատրաստ, եւ նրանք բոլորն են այդ սորոսական համակարգերի մեջ ներգրաված։ Դրա համար ես չեմ կարողանում հասկանալ, եթե պետք է փոխենք մեկը մյուսով, ի՞նչ տարբերություն։ Ինչ վերաբերում է, գիտեք ինչ, նոր, այսպես ասած, ծլող փրկիչներին, ինչպես ասեցիք, շատ դիպուկ, ապա պետք է հարցը դնել այսպես. 2 տարի առաջ, երբ որ այս խունտան գրավում էր, զավթում էր իշխանությունը, կային 3 տիպի քաղաքական միավորներ։ Մի խումբը լռում էր, ոչ մի ձեն չէր անում։ Մի խումբը, ինչպես օրինակ Սիմկուսակցությունը, Սիմկուսակցության հետ համատեղ գործող իրավունք թերթը, մենք բարձրաձայնում ենք, որ գալիս են վնասարարներ, գալիս են մարդիկ, ովքեր հակազգային գաղափարախոսություն ունեն, գալիս են մարդիկ, ովքեր մեր արտաքին քաղաքականությունը կոչնչացնեն, գալիս են մարդիկ, ովքեր Արցախը կդնեն վտանգի տակ, գալիս են մարդիկ, ովքեր կառավարման, սոցիալ-տնտեսական հարցերի լուծման որևէ փորձ չունեն, քաղաքական աշխատանքի փորձ չունեն։ Մենք զգուշացնում ենք։ Եվ կար 3-րդ խումբը, որը ծափահարում էր, աջակցում էր, միանում էր, կամքը կատարում էր։ Գիտեք, իրենք էլ սխալվեցին, հա, ժողովուրդն էլ, հիշում եք, այն ժամանակ հավատում էր, հիմա սթափվել են ավելի շատ։ Ինչ վերաբերում է ժողովրդին, ժողովուրդը կարող է և սխալվել, կարող է հերատես չլինել, կարող է չխորանալ քաղաքական գործընթացների մեջ, բայց երբ որ դու գալիս եք բժշկի մոտ, եթե դուք ինքներդ եք ինչ-որ սխալ արել, բժիշկ չլինելով, ինչ-որ բուժում փորձել անել եւ սխալվել, ասում են, դե բժիշկ չի, պարզ է, որ կարող էր եւ սխալվել, թեև ճիշտ չի, երբ որ մարդը չլինելով մասնագետ փորձում է ինչ-որ լուծումներ տալ, բայց եթե դու գալիս եք բժշկի մոտ եւ բժիշկը փոխանակ, ասենք, չգիտեմ, ստամոքսը բուժի, թոքն է բուժում, որի արդյունքում ծանրանում է վիճակը, ապա սա արդեն խոսում է բժշկի ոչ պրոֆեսիոնալիզմի մասին։ Նույնը քաղաքական գործիչ, եթե քաղաքական գործիչը սխալվել է 2 տարի առաջ, չի տեսել, թե այս ուժը արդյոք ինքը քաղաքականապես կարող է ստանձնել երկրի ղեկավարությունը, եւ ստանձնելով ուր է տանելու երկիրը, ինչի է հասցնելու,
այդ քաղաքական գործիչ ուրեմն պրոֆեսիոնալ չէ։ Ուրեմն այդ քաղաքական գործիչը առնվազն պետք է ներողություն խնդրի ժողովրդից, որովհետև նա էր ժողովրդին կոչանում, ժողովուրդը նրանց էր հավատում, ժողովուրդը նրանց էր տեսնում, որ այո, գնացեք, պաշտպանեք Նիկոլին, Նիկոլը եւ այլ եւ այլ։ Ուրեմն պետք է գոնե ներողություն խնդրեն։ Չէ՞ որ իսկ գուցե դա պարզապես հարմար դիրքորոշում էր։ Գուցե ոչ թե ոչ պրոֆեսիոնալիզմի մեջ է գործը, այլ հարմարավետության մեջ էր հարցը։ Չէ՞ որ այն ժամանակ Նիկոլին քննադատել, ինչպես մենք էինք քննադատում, նշանակում էր լինել դառնալ գործազուրկ, քո ամբողջ շրջապատով, քո ամբողջ ընկերներով, քո ամբողջ կուսակիցներով։ Չէ՞ որ դա նշանակում էր հարվածներ, չէ՞ նշանակում կյանքի սպառնալիք կար ի վերջո։ Եվ ոչ միայն քննադատող քաղաքական գործիչներին, այլ նրանց ընտանիքների անդամներին անգամ։ Չէ՞ որ դա հարցակումներ էր, չէ՞ որ դա վտանգ էր։ Իսկ շատերին հարմարավետ էր ասել, հա, այո, Նիկոլը, բան, հետո հիմա ասում են Նիկոլը դե շեղվեց։ Նիկոլը ոչ մի բան չի շեղվել։ Նիկոլը արել է այն, ինչ որ արել է միշտ։ Ինչի մասին մենք զգուշացրել ենք ժողովրդին։ Դեպ 2 տարի առաջ իրավունքը շատ գրում էր Նախիջևանի հաշուր տեղ ունեցող զարգացումների մասին։ Հիմա նոր սկսվել է բարձրաձայնվել այս մասին։ Պարոն Մխոյան, չեք կարծում, որ ազգային ժողովում եւս մի քնիչ հանձնաժողով պետք է այս ուղությամբ ստեղծվեր եւ ի վերջո բացահայտվեր Նախիջևանում մենք հող կորցրեցինք, թե ոչ 2 տարի առաջ։ Այո, բարձրաձայնողը մենք էինք 2 տարի առաջ այս օրերին։ Նախիջևանում 11000 հեկտարի մասին է խոսքը։ Խոսքը այն կետերի մասին է, դիտակետերի մասին է, որոնք գրավեցին ադրբեջանցիները եւ այսօր հնարավորություն ունեն Երևան-Գորիս մայրուղին, որը կապում է ամբողջ Սյունիքը, ուրեմն Արարատյան դաշտավարի եւ Մնացյալ Հայաստանի հետ, այդ մայրուղին վտանգի տակ է, այսինքն նշանառության տակ է։ Եվ այդ պահին Պաշտպանության նախարարությունը լռում էր, չէր բացահայտում, ասում էր ոչինչ չկա, նորմալ է, իրենց հողն է։ Այսօր բերաներին փրփուրներ առած վրթովված քաղաքական գործիչները լռում էին։ Բայց ինչի՞ չգնացիք, ինչի՞ ձեն չանեցիք, ինչի՞ չմիացաք մեզ։ Չէ՞ որ մենք բարձրաձայնում էինք հարցը։ Չէ՞ որ մենք բարձրաձայնում էինք խնդիրը, որ սա ազգային դավաճանության խնդիր է։ Ինչի՞ չմիացաք։ Այն ժամանակ բոլորը ծափ էին տալիս Նիկոլին եւ սպասում էին, թե Նիկոլը ում որ պաշտոնին կնշանակի, որ մինիստրին, որ, չգիտեմ, պաշտոնյային եւ այլն։ Հիմա ասում եք ազգային ժողով, այս ազգային ժողով, այս խայտառակությունը, այս թյուրիմացությունը կարող է ինչ-որ բան քննել։ Այս ազգային ժողովը պետք է վերանա, պետք է լուծարվի օր առաջ։ Այս ազգային ժողովը ամբողջությամբ տապալել է պարլամենտական արտաքին քաղաքականությունը, պարլամենտական դիվանագիտությունը ամբողջությամբ, իսկ սա շատ նուրբ, շատ զգայուն, շատ պրոֆեսիոնալիզմ պահանջող աշխատանք է։ Լակոտ լուկուտների հետ աշխարհում ոչ մեկ հաշվի չի նստում, գյադաների հետ աշխարհում ոչ մեկ հաշվի չի նստում, եւ սա ինչ որ կատարվում է, այս ծայրահեղ նահանջը, խայտառակ նահանջը Արցախի հարցում, արտաքին քաղաքական հարցում, սա իրենց այս ձեր ասած ազգային ժողովի անօրինական, ապօրինի ստեղծված ազգային ժողովի աշխատանքն է։ Այն, որ արտակարգ դրությունից հետո քաղաքական զարգացումներ են սպասվում, իշխանությունն էլ, հա, ակնհայտ է իրենց համար։ Դե դրա համար էլ այդ ազգային, բան, արտակարգ դրությունն են մտցրել։ Արտակարգ դրությունը պետք է իրենց ուղեղներում մտցնեին, իրենց համակարգերում մտցնեին, ոչ թե դրանով կանխեին քաղաքական դրսևորումները։ Եվ նաև հաջողվեց այս ընթացքում ընդունել բավական վիճակահարույց օրենքներ, այդում Լանզարոտի կոնվենցիան, եւ մարդիկ պարզապես չկարողացան դուրս գալ, բողոքի ցույցեր, ակցիաներ անել, որովհետեւ արգելվում էր։ Սա ի վերջո քաղաքական նպատակներով է երկարաձգվում արտակարգ դրությունը, թե կորոնավիրուսի դեմ պայքարող կա։ Միանշանակ եւ անկասկած քաղաքական դրդապատճառներով։ Իդեպ այս ազգային ժողովի ընդունած բոլոր օրենքները պետք է չեղարկել, երբ որ կգա նորմալ իշխանություն մեր երկրում, պետք է չեղարկել բոլոր, որտեղ ինքը ազգային ժողովը այսօրվա անօրինական է, նրա բոլոր ընդունած օրենքները նույնպես։ Դրանք չեղարկվեն, ես վստահ եմ, այդ կոնվենցիաներ հետը։ Իսկ ինչ վերաբերում է ուրեմն արտակարգ դրությանը, ապա դա արվում է, որովհետև վախենում են այսօրվա ղեկավարող խունտան, վախենում է
քաղաքացիներից, վախենում է ժողովրդից, վախենում է քաղաքական օպոնենտներից, վախենում եւ դրանով պարզապես երկրում ստեղծել է տոտալիտար մի վիճակ, երբ որ արգելել է ցույցերը։ Ուրիշ ոչ մի բան այդ արտակարգ դրությունը, ոչ մի բանով չի արտահայտվում։ Այս իրավիճակում ո՞րն է լուծումը եւ սահմանադրական իրավունք միություն կուսակցությունն ինչի առաջարկում։ Լուսավոր Հայաստանն ասում է՝ եկեք մեզ միացեք, մյուս քաղաքական ուժերն ասում են՝ եկեք միավորվենք, եւ երկու քաղաքական ուժ սկսում են բանակցել, ասում են՝ ահա Ռոբերտ Քոչարյանի կոնսենսուս մինուս 1 տարբերակը սկսեց աշխատել, ինչի առաջարկում Սիմը։ Մենք հիմա գտնվում ենք շատ ակտիվ կոնսուլտացիաների փուլում, սակայն շատ կարեւոր է, թե այո, ես ասացի, Նիկոլը պետք է ժոպե առաջ հեռանա։ Բայց ով է գալու տեղը? Այս շատ կարևոր հարց է։ Ով է փոխարինելու? Ով է գալու փոխարինի? Եթե գալու է փոխարինի նույն կուրսը վարող, հակազգային կուրսը վարող, հակաեկեղեցական, հակահայկական, հակարցախյան, հակառուսական կուրսը վարող ուժեր, ապա այլ ինչ տարբերություն։ Ունեք այդ մտավախությունը, որ կարող է պարզապես դեմքերը փոխվել, բայց իրավիճակը ոչ։ Կարող են դեմքերը փոխվել, իրավիճակը ոչ։ Կարող են դեմքերը փոխվել, իրավիճակը էլ ավելի խճճվի, եւ կարող են դեմքերը փոխվել եւ ժողովուրդը էլ ավելի իրավստահությունը կորցնի իր իշխանության հանդեպ։ Դրա համար խնդիրը հետեւյալն է. Պետք է ունենալ հստակ ծրագիր, հստակ գաղափարախոսություն, եւ այդ ծրագրի եւ գաղափարախոսությամբ գալ ժողովրդին առաջարկելու իրենց ծառայությունները։ Եվ կրկնում եմ, պետք է գալ ապացուցելով, որ դու 2 տարի առաջ, եթե սխալվել ես, գոնե ներողություն խնդրի քո արածների համար, այս ժողովրդին տանջելու համար, ուսախապանելու համար, ճշմարտությունը չասելու համար։ Իսկ եթե երկյուղել ես, եթե վախից ես այդպես քեզ դրսևորել, կամ ավելի վատ պաշտոնամոլությունից կամ հարմարավետությունից, առավել եւս, այդ դեպքում պետք է պատասխան տաս։ Քանի անգամ կարելի է սխալվել, հետո ասել ես սխալվեցի, ներողություն, կամ չասել եմ նույնիսկ։ Հա, այդպես որ ինչ վերաբերում է մեզ, ապա մենք ունենք հստակ գաղափարախոսություն, դա ազգային համակարգն է, ազգային գաղափարախոսությունն է, որի մասին մենք հազար անգամ ասել ենք, որի մասին մենք ասել ենք 30 արդեն 1 տարվա ընթացքում, ոչ մի անգամ ոչ մի տեղ չենք փոխել այդ գաղափարախոսությունը։ Դա պահպանողական գաղափարախոսությունն է, դա Ռուսաստանի հետ ամենասերտ, ամենաջերմ հարաբերությունների ձևավորումն է, ամենավստահելի հարաբերությունների ձևավորումն է Ռուսաստանի հետ, եւ հատկապես Ռուսաստանի հետ, եւ առաջին հերթին Ռուսաստանի հետ։ Սա է մեր երկրի փրկությունը, սա է մեր ազգի փրկությունը։ Մեր ազգի փրկությունը այդ ճանապարհի վրա է։ Եվ այսօր արդեն այն կոմպլիմենտար, այսպես ասած, քաղաքականությունը չի աշխատում։ Այսօր կոմպլիմենտար քաղաքականությունը վտանգում է, կվտանգի երկիրը։ Առավել եւս այսօր չի աշխատում սորոսական այդ գաղափարախոսությունը կամ սորոսական գործելավոճը։ Դրա համար մեր ծրագիրը մենք ավելի մանրամասն իհարկե ներկայացրել ենք բոլոր մեր նախընտրական փաստաթղթերում, հենց 18 թվականին մենք մեր ծրագիրը ներկայացրել ենք բազմաթիվ մեր հրապարակումներով, եւ ծրագրի առանցքը ասացի, բայց ծրագրի առանցքում կա նաեւ մի կետ։ Իշխանության պետք է գան ոչ թե դեղնակատուց, անփորձ, շատ կասկածելի անցյալ կամ ընդհանրապես անցյալ չունեցող մարդիկ, պետք է գան մարդիկ, ովքեր ապացուցել են իրենց նվիրվածությունը ազգին, որոնք կարողացել են իրենց գիտելիքներով, փորձով, ապրած կյանքով հարգանք վայելել եւ Հայաստանում, եւ Հայաստանից դուրս այն քաղաքական գործընկերների հետ շփվելիս, ում հետ այսօր չեն կարող շփվել այս նորերուկները։ Պարոն Բաբուխանյան, հիմա ազգային դաշտում էլ բավական, այսպես ասած, ֆեյք խաղացողներ կան, հա, որոնք փորձում են դիվիդենդներ շահել հենց այս դաշտում։ Ինչ կասեք այդ մասին, եւ ինչպես է ժողովուրդը այս անգամ ցած չորից տարբերելու։ Ժողովուրդը պետք է նայի այն մարդկանց, ովքեր ժողովրդին չեն խաբել, ամենատանգավոր պայմաններում ասել են ճշմարտությունը, չեն փորձել հարմարվել, չեն փորձել մի բան փախցնել անկայուն իրավիճակի պայմաններում, մի բան դնել գրպանները կամ մի տեղ տեղավորվել, ասել են այն, ինչ որ կա, ուղիղ, շիտակ, հասկանալով, որ շատ անգամ իրենց ասածը
այդ ընդհանուր օրինակ էйֆորիայի ժամանակ այդ Նիկոլի 18 թվականի հեղաշրջման գունավոր հեղաշրջման պայմաններում իհարկե մեր ասածը, մեր սիմկուսակության ասածը իհարկե շատերին ուրեմն թվում էր ինչ որ այսպես ասած ոչ հաճո էր։ Բայց մենք ասում ենք, ճշմարտություն։ Այսօր այդ ճշմարտությունը ապացուցվում է։ Եվ այսօր նրանք, ովքեր այն ժամանակ ծափահարում էին, պարում էին Նիկոլի շուրջը, այսօր Նիկոլի վրա թքում են։ Այդ դրանց հարցը մենք առանձին պետք է քննարկենք։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես էլ եմ շնորհակալ։